Ողջույն։ Հիմա ձեզ կներկայացնեմ մի քանի սննդային հավելումներ, որոնց միջոցով կարող եք լուծել ակնեի խնդիրը։ Ավելի քան 20 տարի երազում էի առավոտյան արթնանալ, նայել հայելու մեջ և տեսնել առանց բորբոքումների, առանց ակնեի առողջ մաշկ և չմտածել այդ խնդիրը թաքցնելու մասին։ Ես փորձել եմ ամեն ինչ՝ թանկարժեք քսուքներ, կոսմետոլոգներ, դիետաներ, սակայն խնդիրը կրկին ու կրկին վերադառնում էր։ Ես հասկացա, որ պետք է աշխատել ոչ միայն դրսից, այլ նաև ներսից։ Այստեղ պահանջվում էր համակարգային մոտեցում, և ես բաժանեցի այն փուլերի։ Առաջին փուլ՝ օրգանիզմի մաքրում և վերականգնում։ Այդ ընթացքում ես օգտագործում էի ֆուկոիդան ակտիվ և ջրիմուռներ, քլորելլա և սպիրուլինա։ Դրանից հետո անցա երկրորդ փուլին՝ մարսողական համակարգի կարգավորմանը։ Այս ընթացքում օգտագործում էի Molecular Force շարքից Gastro Comfort և աղիների աջակցում։ Եվ արդեն հետո ես ավելացրեցի հիմնական բազան, առանց որի ուղղակի անհնար է կայուն արդյունք ստանալ։ Ցինկը և վիտամին C-ն, օմեգա 3, 6, 9։ Ամենակարևորը, որ ես հասկացա, ակնեն պարզապես մաշկի խնդիր չէ։ Այն օրգանիզմի ազդանշան է։ Եվ երբ սկսում ես աշխատել ամբողջական և կոնկրետ պատճառի հետ, ոչ թե միայն արտաքինից, արդյունքն անմիջապես ակնհայտ է դառնում։ Ես հիմա այս կուրսը կրկնում եմ տարին երկու անգամ՝ գարնանը և աշնանը։ Ես հիմա նայում եմ հայելու մեջ և հասկանում եմ, սա հենց այն է, ինչի մասին երազում էի 20 տարի շարունակ։ Եվ եթե դուք հիմա անցնում եք նույն ճանապարհով, իմացեք, լուծումը կա, պարզապես պետք է սկսել ճիշտ կողմից։